Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար, հավաքվել ենք Պաշտպանության նախարարության 2020 թվականի բյուջետային հատկացումները քննարկելու, սա իհարկե վաղուց պլանավորված իրադարձություն է, բայց երեք տեղի ունեցել շատ կարևոր և պատմական իրադարձություն, Ամերիկայի Միացյալ Նահանգների Սենատը միաձայն ճանաչել է Հայոց ցեղասպանությունը, ընդունել է ցեղասպանությունը ճանաչող և դատապարտող բանաձև, և ես ուզում եմ հայ ժողովրդի անունից գնահատանքի խոսքեր ասել ԱՄՆ Սենատի բոլոր անդամներին, նաև ուզում եմ գնահատանքի խոսքեր ասել ներկայացուցիչների պալատի անդամներին, գիտեք, որ հոկտեմբերի վերջին ներկայացուցիչների պալատը նույնպես ընդունեց Հայոց ցեղասպանությունը ճանաչող բանաձև, և ուզում եմ գնահատանքի խոսքեր ասել Ամերիկայի Միացյալ Նահանգների Հայությանը, բոլոր այն կազմակերպություններին, անհատներին, ովքեր ներդրում են ունեցել այս կարևոր և պատմական որոշման կայացման գործին, և ընդհանրապես շնորհավորել հայ ժողովրդին ճշմարտության այս պատմական հաղթանակի առիթով, որը Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման նոր էջ է բացում և այդ գործընթացը բերում է նոր մակարդակի։ Մենք բազմիցս ենք արձանագրել, որ Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը մեզ համար կարևոր է ոչ միայն պատմական ճշմարտության արձանագրման առումով, այլ նաև որպես ցեղասպանությունների կանխարգելման գլոբալ շարժման մի կարևոր բաղադրիչ, և դուք տեղյակ եք, որ հենց Հայաստանի առաջարկությամբ Միացյալ Ազգերի կազմակերպությունը դեկտեմբերի 9-ը ճանաչեց, ընդունեց որպես ցեղասպանության հանցագործության զոհերի հիշատակի ու արժանապատվության և այդ հանցագործության կանխարգելման օր։ Բայց շատ կարևոր է արձանագրել, և դա մենք բազմիցս ենք արձանագրել, որ Հայոց ցեղասպանության ճանաչումը մեզ համար նաև անվտանգային կոմպոնենտ ունի, և այդ պրոցեսը կարևոր է մեր երկրի և ժողովրդի անվտանգության ապահովման տեսակետից։ Եվ ուզում եմ ընդգծել, որ ոչ թե 1915 թվականի ցեղասպանությունը, այլ Թուրքիայի ժխտողական քաղաքականությունն է ստիպում արձանագրել, որ Թուրքիան շարունակում է սպառնալիք լինել հայ ժողովրդի և Հայաստանի Հանրապետության համար, ավելի ճիշտ այդ քաղաքականությունն է սպառնալիք Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի համար, և գիտեք, որ ըստ էության շատ երկար ժամանակ, արդեն մոտ 30 տարի Թուրքիան շարունակում է փակ պահել Հայաստանի սահմանը, և սա այս երևույթները, իրողությունները մեկը մյուսի շարունակությունն են։ Եվ ես կարծում եմ, որ ընդհանուր առմամբ նաև Միացյալ Նահանգների և մի շարք երկրների կայացրած որոշումները արձանագրում էին Թուրքիայի վարած ապակառուցողական և ագրեսիվ քաղաքականությունը տարածաշրջանում։ Եկեք նայենք, թե ինչ է կատարվում մեր տարածաշրջանում։ Թուրքիայի ագրեսիվ քաղաքականությունը Սիրիայի նկատմամբ, Թուրքիայի ագրեսիվ քաղաքականությունը Իրաքի նկատմամբ, Թուրքիայի ագրեսիվ քաղաքականությունը Կիպրոսի նկատմամբ, Թուրքիայի ագրեսիվ քաղաքականությունը Հունաստանի նկատմամբ, և Թուրքիան շրջափակված է պահում Հայաստանը, և սա ըստ էության ի ցույց է դնում այն դերակատարումը, որ այսօր մեր տարածաշրջանում ունի, և այս առումով կարծում եմ նաև միջազգային հանրությունը պետք է հստակ դիրքորոշում այդ արտահայտի Թուրքիայի գործողությունների կապակցությամբ, և նաև Թուրքիային քաջալերի, որպեսզի
ինքը վերագնահատի եւ վերանայի իր դերը մեր տարածաշրջան։ Ինչպես նախկին կառավարությունները Հայաստանի Հանրապետության բոլոր, մեր կառավարությունը նույնպես արձանագրում է, որ մենք պատրաստ ենք Թուրքիայի հետ հարաբերություններ հաստատել առանց նախապայմանների։ Եվ ընդ որում մենք ասել ենք, որ հայոց ցեղասպանության ճանաչումը մեզ համար Թուրքիայի հետ հարաբերությունների օրակարգի հարց չէ։ Հայոց ցեղասպանության ճանաչումը հենց առաջին հերթին Թուրքիային է անհրաժեշտ իմ նշած գործառույթի շրջանակներում, որպեսզի Թուրքիան վերանայի իր դերակատարումը մեր տարածաշրջանում, որը ցավոք սրտի այսօր, այսօրվա իր դերակատարմամբ իմ նշած քայլերի շրջանակներում որոշակի պատմական աղերսներ է ստանում դարասկզբի եւ ավելի վաղ շրջանի իրադարձությունների հետ։ Եվ ես նշեցի դեկտեմբերի 9-ի հետ կապված օրվա վերնագիրը ցեղասպանության հանցագործության զոհերի հիշատակի ու արժանապատվության եւ այդ հանցագործության կանխարգելման օր։ Այո, կարող է առաջին հայացքից տարօրինակ թվալ, որ ցեղասպանության զոհերը նաեւ արժանապատվության պաշտպանության խնդիր ունեն, բայց Թուրքիայի նախագահի այս տարի հայոց ցեղասպանության զոհերի վերաբերյալ արած անպարկեշտ եւ ցինիկ արտահայտությունները, այո, եկան ապացուցելու, որ նման պաշտպանության անհրաժեշտություն կա։ Եվ երբ որ այս բանաձևը, այս ձևակերպումը մակում ընդունվում էր, թերևս այն ժամանակ դժվար կլիներ կանխատեսել, որ այսպիսի իրադարձություններ կլինեն, հայտարարություններ կլինեն, որոնք լիովին կարդարացնեն նման ձևակերպման արդարացվածությունը։ Այնուամենայնիվ, վերադառնալով մեր այսօրվա քննարկմանը, ուզում եմ հստակ արձանագրել, որ իհարկե անվտանգությունը ինքը բազմաբաղադրիչ գործոն է, այստեղ եւ տնտեսական կոմպոնենտ կա, եւ քաղաքական կոմպոնենտ կա, եւ հոգեբանական կոմպոնենտ կա, եւ դիվանագիտական կոմպոնենտ կա, բայց այնուամենայնիվ մեր արձանագրումն է, որ Հայաստանի եւ Արցախի անվտանգության թիվ 1 պաշտպանը զինված ուժերն են, բանակն է, հայոց բանակն է, եւ Հայաստանի Հանրապետության անվտանգության թիվ 1 երաշխավորը Հայաստանի Հանրապետության զինված ուժերն են, եւ այս առումով կարեւոր եմ համարում, որ վերջին 1.5 տարվա ընթացքում բանակում տեղի են ունենում հսկայական փոփոխություններ, ի հեճուկս քաղաքական մի շարք շահարկումների, այս ընթացքում ձեռք է բերվել վերջին տարիների համար աննախադեպ ծավալի սպառազինություն, եւ ես ուզում եմ ընդգծել, որ այդ սպառազինությունը մեզ անհրաժեշտ է ոչ թե պատերազմի, այլ խաղաղության համար, որովհետև ցավոք այն ագրեսիվ քաղաքականությունը, որ տարածաշրջանում վարում են մի շարք երկրներ, այդ ագրեսիվ քաղաքականությունը Հայաստանի Հանրապետությունը պետք է հակադրի, կամ նրանց այդ վարվելակերպը պետք է հակակշռի զսպող քաղաքականությամբ, եւ մենք հենց այսպիսի քաղաքականություն ենք վարում պաշտպանության ոլորտում, զինված ուժերի զարգացման բնագավառում, բայց սպառազինությունների ձեռքբերումը մեր այս ոլորտում վարած քաղաքականությանը մի հատվածն է ընդամենը, ես շատ կարևոր եմ համարում, որ լրջագույն քայլեր են արվել զինված ուժերի ծառայողների ծառայության պայմանները բարելավելու, սոցիալական երաշխիքները մեծացնելու եւ ավելի գործուն դարձնելու ուղղությամբ, եւ այս ուղությամբ նույնպես մենք մեր աշխատանքները շարունակելու ենք։ Իհարկե, այս համատեքստում կան բազմաթիվ քննարկումներ,
հրապարակումներ, քննադատություններ, ես դրանք կբաժանեի երկու մասի։ Առաջինը, որ գիտեք, ցանկացած բարեփոխման գործընթաց միշտ էլ որոշակի դիսկոմֆորտներ, անհարմարություններ եւ նույնիսկ հակազդեցություն է առաջացնում, եւ սա բնական մասն է, բայց կա նաեւ երկրորդ հատվածը, որ մենք իհարկե բոլոր քննադատությունների պետք է լինենք ուշադիր, որպեսզի այն բարեփոխումները եւ փոփոխությունները, որ մենք իրականացնում ենք, 100%-ով իրենց բովանդակության կատարման որակով եւ արդյունքով 100%-ով համապատասխան լինեն մեր մտադրություններին, մեր ցանկություններին եւ վերջնական նպատակներին։